Եկեք, եկեք։ Հա, հենց ձեզ եմ ասում, այ հենց ձեզ, իմ ամենաբարի ու ամենաճաշակով հետևորդներին եմ ասում, եկեք, եկեք մեր սիրուն, գողտրիկ, կանաչապատ Ստեփանավանը վայելենք միասին։ Բա չեք ասում ես, որ եմ ասում սենց, եկեք, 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 իսկականից եմ ասում, եկեք գնանք դեպի մեր սիրուն սադը, ոսկեղենիկ հայերենով ասած, քաղաքային այգի։ Ուրեմն, այսօր իմ համար, իմ գործերով, իմ առօրյա վլոգներով, նկարահանումներով, այս կողմ, այն կողմ, բարեկամներիս հետ շփվելով, մեկ էլ հետո էլ Նիկան ա զանգում, ինչ կա, ինչ եք անում, մի խոսքով սենց տնավարի, ինչ կա, չկա, էլ չասեմ, թե խալի լվալու համար ինչքան խոսած ու խոսած, ամեն դեպքում, էդ լա մի կուռ։ Ասում ա, թողում ես ամեն ինչ, վեր կենաս, Ալեքսին տանես սադ, որովհետև երբ որ ամսի 1-ին մենք գնացինք, որպես մամա, որպես երեխաների պաշտպանության օր, հա, վեր կացա, գնացի։ Բայց ժողովուրդ, այն որ ասում ա, ասեղ գցելու տեղ չկար, հերիք չի, այնքան էլ ուժեղ արև էր, ես արևահարվեցի ու այնքան ուրախացա, որ Ալեքսիս ասի, բալա, արի գնանք տուն, ես քեզ խոստանում եմ, կտանեմ, կվայելես, փառք Աստծու, աչքդ կարոտ չի, աչքդ տեսած ա, էլ Երևան, էլ Վանաձոր, մի խոսքով, բայց իմ քաղաքինը ուրիշ ա։ Ես միշտ սիրել եմ, սիրում եմ ու կսիրեմ ու սիրելու եմ իմ քաղաքը ու ուզում եմ ամեն մի անկյունը, թուփն ու քարը, ուղն ու ծուծից հետ նկարահանած լինեմ, որովհետև ես գժվում եմ իմ Ստեփանավանի համար։ Ափսոս, ափսոս, որ վերջ էլի, ամաչում էլ եմ ասեմ, բայց թե որը ճիշտն ա։ Ափսոս, որ առողջությունս չի ներում, ոտքերս ինձ չեն թողնում, որ օրինակի համար ման գամ, անտառ գնամ, մի խոսքով, այդ ձևի նկարահանումներ անեմ։ Շատ ափսոս, բայց թե ոչինչ, մարդիկ տարբեր են, մարդկային կյանքն էլ լրիվ ամենքիս մոտ տարբերվող ա։ Ինչևէ, չխորանամ, չընկնեմ ինչուների հետևից, տրամադրությունս լավ ա, ուրախ, զվարթ։ Գնանք այգի։ Ես դեռ փոքր իմ տարիներից, իմ հասակից, մանկությանս տարիներից, սադից հիշում եմ սետկեն, որ նստում էինք, ճոճորվում, այն որ էլ պտտվում էր, վայ, աշխարհով մեկ էինք գնում, ուռա, որս քանի անգամ ավելով կճոճորվենք, աղբորս մոտ միշտ ստացվում էր, հարց չկա, իմ մոտ մի քիչ դժվար էր ստացվում, բայց էլի ստացվում էր։ Որ ասեմ սենց յուրահատուկ, հետաքրքիր, դե հետ գնանք, եթե մի 35 տարի ու պլյուս, այն ժամանակ թվերն ուրիշ էին, այդ սետկեն էլ մեծ, մեծ բան էր։ Ինչևէ, չեմ ուզում թերագնահատեմ իմ Ստեփանավանը։ Անցան տարիներ, տարիներից էլ տասնամյակներ ու եկել ա հասունացել այն պահը, հիշում եք, որ Ռուսաստան գնալու ժամանակ ես, երբ որ Ալեքսիս պարապմունքների էի տանում, չէի կարող սադի մեջով գնամ, որովհետև վերանորոգման աշխատանքներ էր գնում։ Ու 2 տարի առաջ էր։ Հիմա 2 տարի հետո ունենք մի հատ շատ սիրուն հավեսով, ճաշակով, յուրահատուկների շարքին պատկանող մի հատ քաղաքային այգի ունենք, որ ընդամենը վայելել ա պետք։ Ուզում եմ գնամ, երեխիս հետ մանկանամ, ես էլ իրա հետ նստեմ, վայելեմ, մի մառոժնի ուտենք, մի կոֆե խմեմ ու թողամ հետ գամ։ Այդքան մի բան, սիրելի հետևորդներ ջան։ Հիմա դե եթե գնում եմ, ձեզ էլ իմ հետ տանում եմ։ Ճիշտ ա, երեկ որոշել էի այսօր տնից ոչ մի տեղ ոտքս ոտքիս առաջը չդնեմ, բայց թե որ ասում ա, տեղ կա տղամարդու խոսքը օրենք ա, նամանավանդ եթե վերաբերվում ա երեխուն, ընտանիքին, բախի չէ որ։ ես որոշել էի, որ մի հաճելի օր ուրիշ մոտիվներով, ուրիշ շրջանակում, օրինակի համար իր երեխու ընկերներից էլ կանչեի, տենց գնայինք հավեսով ժամանակ անցկացնեինք, բայց թե եթե այս պահին էդ ա պահը թելադրում, ինձ թվում է ուրախ ենք էլ ավելի շատ, հետո էդ էլ կանենք, դեռ հրնչեր ենք անելու, այնպես որ ճանապարհը շատ մանրակրկիտ չեմ նկարելու, իմ սրտի քաղաքը ես միշտ էլ նկարել եմ, նկարելու եմ, այնպես որ ճանապարհները ծանոթ եք, գնանք, գնանք, համ ես վայելեմ, համ Ալեքսս, դե մեր հետ էլ դուք, ինչպես միշտ։ Հուսամ լավ օր ենք ունենալու, ճիշտ է, եղանակը միգուցե փոխվի, այստեղ սկզբում ինձ կտեսնեք այս շորով, հետո արդեն երևի գնալուց փոխվեմ, որովհետև այդպես եմ ուզում։ Ինչևէ, առաջանանք, գնանք դեպի մեր քաղաքային այգի։ Ուզում եմ ես ինքս, ուզում եմ կալիսոն նստեմ։ Գիտեմ, որ Ալեքսը 100% ձին ա ուզելու, այնտեղ էլ ինչ կլինի, ոնց կլինի, որը կլինի, տենց էլ կանենք, գնացինք։ Դուք էլ մեր հետ միասին։ Այ դրա համար ասում եմ, եկ, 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 եկ։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, եկել ենք հասել կենտրոն, հենա գալիս է։ Ուզում եմ գնանք հանգիստ, քանի եղանակը այդքան էլ կառուսելի չի, հանգիստ նկարեմ իմ սիրուն Ստեփանավանով, համ ես ուրախանամ, համ էլ ձեզ ուրախացնեմ։ Ալեքս, ուր ենք գնում։ Կարուսել։ Կարուսել, դե գնա։ Կարուսել ենք գնում, սիրելի բաժանորդներ, դուք էլ գնացեք։ Մեր բաժանորդներին էլ մեր հետ տանում ենք, չէ՞։ Հա։ Մամա, սրանք Դե գնա։ Չէ՞։ Հույս ունենանք դեռ մի 40 րոպե չի գա։ Հա։ Չի գա, չէ՞, մեր Որ հավեսով ժամանակ անցկացնենք ու գանք մեր տները։ Սպասի փողոց անցնելը վտանգավոր է։ Վտանգավոր է, բա ինչ։ Ահա։ Եկել ենք։ Նկարում ես։ Հա, նկարում եմ։ Էս ինչ է։ Գնա տենանք, էլի։ Հա։ Հասել այգի։ 2 տարի առաջ որ Ռուսաստան էինք։ Սպասի փորձենք անցնենք։ Գնա դե։ Այդ ժամանակ վերանորոգում էին։ Ահա մեզ նման էլի մարդիկ կան։ Ոչինչ։ Այգում։ Գնանք մի քիչ Ես ծանոթանանք։ կուզենամ ձին նստեմ։ Ամսի մեկին անհնար երևույթ էր։ Այո, ճոճանակից կուզենամ։ Սպասի, Ալեքս, հա։ Հա, ու ձիուց։ Դե սպասի։ Ու ձիուց։ Ահա։ Այն կողմի վրա բատուտ։ Տեսեք ինչ սիրուն սարքած է։ Այստեղ այս մի ճոճանակը, կարուսելը, ներողություն, հայ գիտի, հա, ինչքան եմ էստեղի բաներ Ալեքսիս հետ Երևան նստել։ Այստեղ չեմ նստել։ Ես վստահ եմ, ու Ալեքսն էլ բարձրաձայնում էր, որ այն ձին էլ ա ուզում։ Էլ այն սիրուն ա։ Այստեղ այս ձմերուկներն ա։ Տեսեք, ինչքան լավ ա, երեխեք։ Այնքան եմ ուրախանում, այնքան եմ ուրախանում։ Ի դեպ նկարահանում եմ iPhone-ով։ Օպա։ Այստեղ սենց տեղ ա, բայց փակ, տեսնում եք։ Երևան տենց չի։ Ստեղ ձին ա։ Ալեքս, տող ցայտաղբյուրը սենց են սարքել։ Արի գնանք են, հետո կգանք էլ։ Արի, արի կասը։ Հա, արի։ Ես որ ես եմ։ Հա, արի, Էս հետո։ Պոնչիկանը, էս պոնչիկն ա։ Հետո։ Կարոյինն ա։ Արի, Ալեքս ջան։ Գնանք գալիս ա։ Ստեփանավանը։ Ստեփանավանից գալիս ա։ Ոնց է։ Բարձրացի աստիճաններով, որ գաս կասեմ, որ Սա վախենալու չի, չէ՞։ Չէ։ Վախենամ չգնամ դեռ ասած։ Չես ընկնում։ Չեմ ընկնում։ Դե բարձրացի։ Չէ, չէ, ամսի մեկին։ Վայ, վայ, վայ։ Վայ ու վայ։ Իսկ սենց հանգիստ շնորհքով։ Տեղս ինչ է լինել, որ գնայի այդ խառը ժամանակ ստեղ ավտոդրոմն ա, որ մարդ չկա։ Չէ, մենք են գալիս ենք, գնանք Ալեքս ջան։ Չէ, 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 կվախենամ, չէ։ Վախենալու չի։ Չէ, սա եմ ուզում նստել։ Այնտեղ էլ եք դուք։ Չէ, տարբեր է։ Իսկ ստեղ դուք եք, ոնց հասկաց։ Դուք մենակ այդտեղ։ Չէ, ես կորցնես կվախենամ, չէ։ Այ գնանք այստեղ։ Սրանա այս վաղ ժողովուրդներն էլ դուրս են եկել։ Հետո կգանք էդ կնստենք։ Չէ, ես այս սղող կոնսոլներից կվախենամ, չէ։ Վախենալ պետք չի։ Չէ։ Չէ, ես չեմ նստում։ Ստեղ ունենք տոմսարկղ։ Bye։ Bye։ Bye bye, լավ է։ Տեսա՞ր ընկեր շողիկներ ա եկել։ Արի, արի գնա։ Բայց չկա։ Փագա։ Թե բաց է։ Չէ, սպասի նայ։ Դա գնանք, բա ուրա, եթե բաց է։ Հա, բաց է։ Բարև ձեզ։ Երկու հատ անիվի տոմս տվեք։ Երկու հատ անիվի տոմս տվեք, էլի։ Ինչ արժե։ Մի հոգին իրար հետ։ Երկու հատ էլ էս դրակոն ամերիկանսկի։ Մյուսներից էլ են ձեզնից առնել, հա։ Վերցնեմ։ Մի հատ են ձիերից տվեք։ Այն ձիերից եմ ուզում նստել։ Ձին ինչ արժե։ Բա այս դրակոշան։ Մի հատ ձի տվեք, երկու հատ դրակոշա։ Հա, ես ձի կնստեմ, ես չեմ վախենա։ Այդքանը վեր ունենք, հետո կհասկանամ։ Հա, մամա, կհասկանամ, մենակ սա չեմ վախենա, ես չեմ պատկերը։ Տուր քուրիկին։ Ստանա։ Եկել ենք հասել, թե ուր։ Չէ, ես այն։ Ինչքան ա իրանց տևողությունը պտտելու։ Մի պտույտ։ Մամա, հələ ասա, էսի, էսի։ Ահա, էս անիվի մի պտույտը 800 դրամ, էս որ նստելու ենք ամերիկանսկի գոնքին 400 դրամ, Ալեքսը մեկ է ձի ուզեց, այդ ձին 300 դրամ։ Մի տոմսը տեսում ենք տալիս։ Վախենալու չի, Երևան, ոնց ենք, դուք եք ստեղ։ Տուր էդ ապերին։ Դե գնա։ Ախ, ես սա Էլ չխոսաս, Ալեքս։ Ախ, ես սա կվախենամ։ Գնացինք։ Վախենալ պետք չի։ Ստեղ փագ ա։ Երևանինը բաց ա։ Աստիճանները սենց ա։ Պտտացնելու։ Եղանակն էլ այ սենց մռայլ է։ Տես, սա վախենալ չի, չի։ Արի։ Ինչի համար վախենալ։ Հələ սպասես։ Այ, այ։ Ապեր վախենալ չի, չէ՞։ Բաբա, ասում եմ, կվախենամ։ Ինչքան է իրա տևողությունը։ 7 րոպե։ 7 րոպե։ Լավ։ Դե մի ես։ Գնացինք, Աստված մեր հետ։ Չէ, սա կվախենամ։ Կողքը սենց հա։ Հələ նայ, հեչ վախ։ Ծառիս անգամ բան կա։ Հələ մի վախեցի, մամ, կապցի, մի վախեցի սխող կաուսեններ, ես չեմ վախենա։ Նայ, այս քաշի թող դուրս գա։ Ուխայ։ Ուխայ։ Հովը տվեց։ Շատ լավ է սա քշում։ Իմ սիրուն Ստեփանանան։ Ջան եմ ասել, հեյ գիտի, հա։ Տեսար, որ վախենալու չի, Չէ, չէ, վախենալու չի։ Հո։ Վախենա, որ չվախենամ, եսա կվախենամ։ Այս կողքերը սենց։ Հա, նայ, այս եղանակը ոնց որ Հա, տենում ես ամպերը։ Կուզենայի պապան ամենը տենց սխող կաուսեններից։ Բայց սա վախենալու չի, սա, հա։ Հա, ոչ։ Բայց սա որ սենց գնա, սա չի կարող սենց, չեմ կարող սենց վախենամ խուսի։ Վախենալ պետք չի։ Դու էլ չես վախենա, ես էլ չվախեցա, դու տեսար։ Իսկ ինքան կամաց հա գնամ։ Մի վախեցի։ Չենք էլ զգում։ Այ սարերը։ Այ սենց քշում է, ու սենց Այ բերում իմ է։ սիրուն Ստեփանավանը։ Էս ինչի անջատվեց, բայց։ Չես էլ զգում։ Մի զգա։ Ինչ ա կատարվում։ Այ սարուծորերը։ Հələ։ Նայեք, աղջիկներ ջան։ Նայեք, սիրուններ ջան։ Ու տեսեք, ինչքան սիրուն ա իմ Ստեփանավանս։ Գժվում եմ ես իմ Ստեփանավանի համար։ Գժվում։ Ստեփանավանս ինձ կանչում ա, ախ, կարոտս տանջում ա։ Հələ նայ, էս ա։ Մուրացում եմ սրտիս մեջ։ Այ դրա համար ուր գնում եմ, իմ Ստեփանավանը ինձ կանչում ա, հեյ գիտի։ Հələ։ Սիրուն, շատ սիրուն է։ Հələ նայ ոնց ա սենց հետ բերում։ Ինչ լավն է սխող կաուսենները, չէ՞։ Այնպես Հովհաննես Թումանյան Դպրոցն ա, արդեն էդ տեսա։ Հա։ Էն ա կամուրջը։ Ստեփան Շահումյանի արձանը։ Էն ա շենքերը, ժողովուրդ։ Այսինքն սենց հետ Սաղ քաղաքը սիրուն երևում ա։ Լավ ման գամ, մեր թաղն էլ կգտնեմ։ Մեր թաղը այ էն կողմերը մահրան։ Ուղղակի ապակին կեղտոտ ա, ցույց չի տալի նորմալ։ Ահա, անձրև ա գալի ուշ։ Ոչինչ։ Էլի, անձրևը սկսեց։ Ինչ անենք։ Ոչ մի բան, մեզ բան չկա։ Չէ, ուզում եմ դի նստեմ, դի եմ ուզում։ Հա, կնստես։ Էս ինչի կանգնես։ Որովհետև կարկուտ էլ ա գալիս։ Թող կանգնի հարով։ Էն ա, այս էլ ներքև։ Էն էլ։ կողմերը, ուղղակի ափսոս, ապակիները շատ չի էլի մաքուր։ Ահա, էս ի՞նչ սենյակ։ Երեխեքը ֆուտբոլ են խաղում։ Տեսնում եք, սարուձորերի մեջի սիրուն մեր տները։ Բա ոնց չասեմ, դե հլա եկեք, հավաքվեք ու ձեր հանգիստը անցկացրեք իմ Ստեփանավանում։ Շատ էլ թե ես Ալեքսիս խաթր թողնում, փախնում, գնում եմ Երևան հանուն Ալեքսի։ Բայց խելացիները այնտեղից են գալիս Ուրա! Այստեղ հանգստանալու։ Մամա, ես հետ եմ բերում, չէ՞։ Հա։ Տեսա որ վախենալու չի, ինչի Դու համար տես, ես վախենալու։ գիտեմ, որ վախենալու։ Ես գիտեմ, սենց քշում ա, սենց բերում ա, էլի։ Կեղտոտ։ Ստեղ նկարի, ստեղ էլ ա կեղտոտ։ Պետք չի։ Մամա, այն դպրոցն ա, թե այն տունն ա։ Այն էլ, էս էլ մեր սպորտ դպրոցն ա շատ։ Հա, ես ստեղ չկայի, դու Հա, դու գնացել էիր։ չէ, ես էլ չեմ գնացել։ Հա, մի հատ ձի նստեմ, ուսան նստեմ, ձինը նստեմ ու գնանք։ Այսքան բան։ Ահան, հետաբերում, ահան։ Անուններս, Ուրա! անուշներս։ Հրանայ։ Մի հատ ֆոտո անենք։ Հա, ինձ ֆոտո։ Բարեհաջող եկանք, հասանք Հա։ տեղ։ Հիմա մնացած ձի նստեմ, դու էլ ինձ ձիով ինձ նկարես։ Ուրա! Շատ լավ էր սոխակաուսերները։ Հավանեցի։ Հա, էլի եմ Տեսար, ուզում որ նստեմ։ փորձել էր պետք, վախենալ Հա, պետք չէ։ էլի եմ ուզում գանք, էլի եմ Всё, ուզում անպայման գանք։ Կգանք։ Հիմա մնացած գնամ ձի, ան, Որը ուզես նստելու է։ հա, ես ձի կնստեմ, էլ ուրիշ ոչ մի բան։ Всё, Շնորհակալ։ Դու գոհ ես։ Հա, իջ։ Օպա։ Ոնց է կայծակ խփելու։ Չի խփել, նստենք ես։ Արի ես է նստենք ու ձին փագա, ձին կնստես։ Հա, ձին հետո չէ նստեմ։ Հա, տենում ես։ Դե մամա վերսանց։ Դե բեր գնանք։ Սա հեչ վախենալ։ Ահա։ Չէ, ես ոչ ասա։ Տոմսը։ Արի, ստեղ ա, տոմսը ձեռիս ա։ Կարող պետք է պատուտ թույնեմ։ Բռնի ես, Ալեքս։ Այդ դուր ինձ։ Էս էլ Ոյ, ոյ, ոյ։ տուր այդ ապերին։ Արի, ստեղ, ուր։ Ապերին եմ պապի գալ։ Տուր ես պապիկին։ Տվեր եմ Հա, ապերին, դե էլի։ գնա։ Գցի, քանի ջուրը Ապրեք։ չի։ Ապե երկրորդ նստարանից նստել կարող ենք։ Հա, հա, հա։ Որը նստենք։ Արի։ Նստի։ Ապեր, իրան նստը խոկալուսերները։ Էսենց նստել է։ Բռնել ես, Ալեքս։ Հա, Կբռնես ուտեղից, ոչ մի բանի ձեռ չտաս։ Չէ, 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 Նա, էս ա սելաֆու հեղեղ ա թափում։ Պինդ կբռնես, Ալեքս։ Բռնել եմ, բռնել եմ։ Դու է պինդ բռնի, դու է ոչ։ Անձրևը սկսել։ Բռնի, Ալեքս, պինդ։ Բռնել եմ, բռնել եմ։ Յա, դե բռնեմ, թե էլի։ Պինդ բռնի երկու ձեռով ու չվախենա։ Պինդ բռնի։ Պինդ բռնի։ Անձրևը, հեյ, ոյ մայրիկ ջան։ Պինդ բռնյալ եք։ Պինդ բռնյալ եք։ Պինդ բռնի։ Որ թեքվի, չվախենամ։ Անձրևի տակ մենակ մեր նման գժերը կառուցեցին։ Չէ։ Այ մայրիկ ջան։ Մի վախե։ Լավ ես։ Լավ ես, Ալեն։ Լավ, լավ։ Վայ, չվախենաս, Ալեք։ Չվախենաս։ Վայ, վայ, վայ։ Կասկու, երեխեք։ Կասկու, երեխեք, կասկու։ Վայ, մերոքա։ Կասկու։ Բռնի, Ալեք։ Թելնա էս ինչ գետ ա գնա, թե էս ինչ սելավ արավ, թե էս ինչ սելավ։ Սից։ Սելավ։ Որ չհիվանդանանք, լավ է։ Հա, չհիվանդանանք։ Սիրելի բաժանորդներ, ես արդեն կարուսելները նստել եմ։ Բայց հավանեցի։ Հա, շատ հավանեցի։ Դե բեր արի։ Այ տաքսով գնանք, էլի Հա, հա, ոտքով չէ, տաքսով ցուրտ է, ենք գնում։ հուսում եմ։ Դե գնաց։ Սիրելի բաժանորդներ, ինչ կաթուտ անձրև է եկել։ Ջրերի մեջ չմտնես, Ալեք։ Պետք է բան ունենաս, այդ գիտես ինչ կաթ ունենաս, այդ կոշիկների համար թե կոշիկ ունենաս, ոտքերդ դնես ու հագնես ու ջրերով գնաս։ Լավ, սպաս տնամ ոնց գնանք։ Լավ, չէ, բասանոշկով ա, ջրից դուրս արի։ Էս Հələ կողմ արի։ սպասի։ Սա թրջուեցի, մայմա ինչ են Այս կողմերը։ Ալեքսիս նոր կոշիկները, ամառային, տաք, լավ է, հով լավ է, բայց սելավ, վայ, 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 վայ։ Ուղղակի իմներ պետք է իմ զոնտիկս է վերցնել, է, ախր։ Ջրվել ենք, դառը ջուր։ Հələ աշխատողը մի հատ պապիկ էր, ասում եմ, պապի ջան, խի չանջատիր, որտեղ հար այդ սելավն եկավ, հələ ուր ենք ընկնա։ Լավ որ հա։ Այ մայրիկ ջան։ Արի, արի, կարևորը հավանել ես։ Հա, այլ եմ, անպայման եմ։ Մոտիկ արի։ Ալեքս, հետ արի։ Ոնց հետ գա։ Զոնտիկի տակ արի, էլի։ Դե ոնց այդ զոնտիկ բերեմ ախր։ Սուս ջրերի տակ չմնաս, թե չէ որ Արի։ ասել եմ գնամ, հա։ Սելավ, էլ բերք կմնա։ Շուշ, արի ցավ։ Դու թրջվիր։ Բա ինչ արի։ Ես է թրջվի, չէ։ Բա, Մամա, լավն է, չէ, ցուխով լավն է, չէ, այն կարուսելները։ Կուզենաս, որ էլ կանք։ Արի գնանք այդ Մամա, ձի տեղ արա, նստի։ ոնց նստեմ, ձիրանայի։ Ձին ծածկի տակ ա։ Արի։ Հա։ Այ տաքսով գնանք, հա։ Գնալու ենք, ցավ տակ։ Լավն է, չէ, ցուխով այդ կարուսելները։ Մոտիկ արի զոնտիկի։ Լավն էին, չէ, մամ։ Հա, Շատ լավն էին ափեն բորձաչաները։ որ սարքել են, չէ։ Որ սարքեն, հրանայ սա ջուրա։ Ջրի մեջ չմտնես։ Հրավոտը տենց դիր։ Արի սենց։ Ստեղից թռի։ Այ սենց թռի։ Ահա, ապրես։ Թռի, ես էլ թռի։ Լավն է, սուխով կարուսելները։ Այ մի հատ գնանք այնտեղ կանգնենք, մինչև անձրևը կտրվի էլի։ Այս ձին էլ նստի ու տաքսի զանգեմ գնա։ Հա, մամ, հրա Արի, այդտեղ նստել պետք չի։ Այս նստարաններն է, ես კი ոնց նստեմ։ Սաղ թաց է։ Չեն կարող մենք նստենք։ Պիտի անպայման կանգնենք ու Արի, Ալեք ջան։ Սպասի, սենց գա։ Չէ, սենց գա։ Ապերեմ սենց գա։ Ջուր խմեմ մի հատ։ Խմի արի։ Սպասի։ Տուր իրան տոմսը։ Բրդի Ալեք ջան, քանի սե լավ չի։ Բռնի, տեց բռնի, այնքանն ա։ Բռնի։ Միացրեք, դե ինչքան ա իրա տևողությունը։ 3 րոպե նայ։ Բռնի, բռնի ու գնա։ Կողքերից բռնի, տղա։ Ահա, всё։ Հետո թաց է։ Հարմար ա։ Հա, հա։ Всё։ Սիրելի պարզարդը դուք էլ նստեք, դուք էլ թաց եղեք։ Դուք տեսաք ոնց թաց եղավ։ Հա, հա։ Իրա ուզածներն էսքանն էր։ Կարկուտի հետքերին։ Էդ ինչ ահավոր էր, մենք էն կարուսելի վրա էինք։ Էդ մարդուն ասում եմ, այ պապի ջան, գոնե անջատեի։ Չի լինի փաստորեն։ Օ։ Դե ոչինչ, եղածն արդեն եղել ա։ Փրչվել ջուր ենք դառել։ Հա։ Խայտառակություն։ Երևան կարթին համար, այն որ խաշում ա, է, արևը։ Ստեղ էլ սենց դուրս եկանք, մրսինք երիկ չի։ Բա։ Բերում են վազացնելով տանում։ Դրա համար ստե որ վազում եմ գնում Երևան, չէ, մարդիկ ուրիշ ձևի են, է, նայում։ Ան, հիմա եկել ենք, հավեսով օգտվենք։ Էն է ջրաթաթախ գնում ենք տուն։ Էդ էլ հարցա տաքսին կտանի սենք ջրով։ Այս սենց բան է։ Հա։ Շատ լավ է։ Հա, սրտիկ ջան։ Բա։ Տենց բաներ։ Արի։ Ջրի մեջ կորել ենք։ Մարդիկ էլի կա։ Всё, գոհես, մամ։ Դու գոհ ես։ Հա, դե գնացինք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Գնա։ Այ երեխեք ջան։ Կորկուտի խփելուց գլուխս ցավում ա։ Չէ, չէ։ Ես կխմեմ։ Դու խմի արի։ Կարկուտը նենց ա գլխիս խփել, որ իրոք գլուխս ցավում։ Մամա, լավն են այդ կարուսելները, չէ՞։ Էս էլ մի բան ա կհիշվի։ Հա, մամ, լավն է, չէ՞ կարուսելները։ Շատ։ Հա, գոհ եմ այս կարուսելներից։ Տեսա, բա որ ասում էի վախենալու չէր։ Պապան էր էլի, գնացեք, հա, գնացեք։ Պապան ա, բայց ասել։ Պապան ասավ Ալեքսին, տար կարուսել, քանի խախանդ ա։ Հա, կուզենաս էլ գանք։ Գանք, ես դի նստեմ, կամ սա նստեմ, ուղղակի ոնց նստեմ, սա։ Չէ, սաղ թաց ա էլ, Ալեքս ջան, էլ վсё։ Էլ եմ ձի ուզում նստեմ։ Հետո։ Ծխող կարուսելները լավն էր։ Չէ, Արի, արի մի հատ գնանք տուն։ Պետք տաքսով գնանք։ Փոխվենք, տաքսով ենք գնում, արի, սենց արի։ Փոխվենք, տեղ ունենք գնալու։ Չէ, փոխվենք, չորանանք, ախպերություն։ Էկուտ երգի չենք, բա։ Ու զանգենք ընկեր Գայանեն կասի։ Երգենք թե չէ։ Էս ինչ համադրություն ա, շորով, զոնտիկով։ Այսքան թացության հետ էլի Բայց պապան ասա։ մի լավ բան գտնում։ Բայց պապան Մոդիկ կգա։ Հա, բայց պապան Արի ասել զոնտիկի տակ։ Բայց պապան ասել, չէ, ասել Ալեքսին տար կարուսել, թող նստի։ Հա։ Մեկ էլ մի ուրիշ անգամ կգանք, հա կնստենք։ Հա, լա բռնի տենամ պոկմանս ձեռիս, հա, թե Թե կո, թե թող, թե թռավ։ Թե թող այս Կարկուտը կարուսելներում։ տարավ։ Կարկուկը չի տանի, ասված։ Հա, մոտ տա։ Մոտս, ահա։ Դե արի Ալեքս աղբաման չկա։ աղբաման գիտես որտեղ կա։ Լավ։ Բրավո, հրեն, նստանի մոտ կա աղբաման։ Դե թաց անձրևա գալի լա։ Լավ, Ուրա ոչինչ, տաքսի։ տանը կփափենք։ Ինչ հավեսով եկանք, ասինք ման կգանք, Էսա, էսա Սուզ մնա, հա։ կհանենք, չորացնենք էս բրիտով։ կլվանանք։ Կլվանանք։ Այնքան նա շուտ հասնենք տուն, ստեղ երգը մեզ խանգարում է։ Խայտառակություն էր կյանքում սենց բան տեսած չէի։ Կարկուտով ամերիկանսկի է գոնկի։ Էս էլ ռեստորան է։ Իրոք որ ամերիկանսկի է։ Հա։ Մամա, էս էլ ռեստորան է։ Հասկացանք։ Մի հատ ռեստորանի համար աստիճան տնենք ու դուր տնենք ու ավեսով ռեստորան ունենանք, էլի։ Կունենանք, սպասի։ Բա կունենանք։ Մի երկու հետ էլ կարկուտի տակ ընկնենք։ Մամա, դուք նես կուզենայիք գնացք նստեինք, գնայինք գնացքով Գյումրի, հյուրանոցում մնայինք, նախաճաշ էինք, չայ խմեինք ու հետ գայինք մեր տուն։ Օխոյ։ Պեչք եք միացրել, հա, ապրեք։ Ապրեք ոչ։ Չէ, կարա մնալ։ Մամա, կուզենաս գնանք տատի խան։ Դու ասես չէ, դրա համար ասես չէ։ Ապես Սենց կոչել։ թաց ինչ տատի խան։ Հենա տատի խան, տատի խան, իշխան։ Բռնի որ տաս տատերին։ Ես, հա, ես մինչև զբաղվում եմ, դու քո գործով զբաղվի, ես մինչև զբաղվում եմ, հետո միասին հետո կկարդանք։ Վայ, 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 վայ։ Ահա, նենա տատի խանութն է, նայ։ Նենա տատը ստեղ կորչ տեղը աշխատում է։ Հա, բա։ Հələ նայ մամա, այս ջրերին, այս Հասկացանք, Ալեքս։ Հա, հասկացանք։ Ու սենց վերջ։ Կարուսել դրա համար ասին, ստեմ անձև չկա, այն էլ եկավ անձրև։ Էն է բիրայինն է, էն է Նոբել ցենտրն է, ինչ բիրայինն է, ասում։ Լավ է, կտրվեց այդ անձրևը։ Թարսեր էլի։ Դե թարս էր, բա չկայինք, արևը կտաքանա, կգայինք։ Էն էլ բարեկները տուգանեցին։